Մարտի 25-ին Միկա մարզահամալիրում առաջին բոքսինգի պրոֆեսիոնալ առաջնության համար Հայաստան ժամանեցին Իրանի մարզի քայլեր։ Նրանք ժամանեցին ըստ կանոնակարգի մարտի 23-ին եւ անցան գրանցման, ինչպես նաեւ բժշկական զննման պարտադիր գործառույթներին, ինչից հետո անցկացվեցին մի շարք սեմինարներ առաջնության մաս կազմող մարզաձևերի վերաբերյալ, մարզիկների, մարզիչների եւ իրենց ներկայացուցիչների համար մատուցվող սեմինարներ, որտեղ ներկայացվեց առաջնության մրցութային օրերի հետ կապված բոլոր մանրամասները, մրցույթների անցկացման փուլերի տևողությունը 5 փուլ յուրաքանչյուրը 3-ական րոպե եւ հանգիստը 1 րոպե։ Ջուդոյում գոտեմարտը անցկացվում է 2 փուլով՝ յուրաքանչյուրը մաքուր 3 րոպե տևողությամբ եւ 1 րոպե հանգստով։ 2 փուլից հետո հավասար արդյունքի դեպքում գոտեմարտը շարունակվում է մինչև մարզիկներից մեկի միավոր ստանալը։ Գոտեմարտը ժամանակից շուտ կարող է ավարտվել մարզիկներից որևէ մեկի հանձնվելու կամ վնասվածքի դեպքում։ Սիրողական ջուդոյի կիրառվող հարվածներից բացի հնարավոր են նաև հետևյալ հնարքները՝ գցում ձեռքերով ոտքերից բռնվածքով, միակողմանի, գոտուց և խաչաձև բռնվածքների տևող իրավունքները։ Բոլոր մարզավողջերում քաշային կարգը համապատասխան է սիրողական քաշային կարգին։ Քաշերի տարբերության առավելագույն սահմանը ավելացնելով նրանները սկսվեցին ժամը 9-ին, որը նախագահում էր պրոֆեսիոնալ մարտարվեստների հայկական ասոցիացիայի նախագահ, միջազգային կարգի մրցավար Հայկ Ժամկոչյանը։ Բրոնզկամարտի սեմինարը ղեկավարում էր միջազգային կարգի մրցավար, վաստակավոր մարզիչ Սամվել Գավեսների գլխավոր քարտուղար Սամվել Մելիքյանը եւ ընդհանուր քարտուղար Ռեփսիմե Կարապետյանը։ Անվտանգությունը ապահովում էր Կոբրա ընկերության ղեկավար Արկադի Սեյրանյանը։ Նշենք նաև, որ Իրանի պատվիրակությունը ժամանեց 2 ժամ ուշացումով։ Մարզիկներին ներկայացնում էր մարզիչ Մուհամեդ Ռայզան Ասլանին։ Պատվիրակությունը Մենապայքարային մարտարվեստների պրոֆեսիոնալ ասոցիացիայի նախագահ Հայկ Ժամկոչյանի ղեկավարությամբ այցելեցին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր՝ ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցելու, որտեղ անակնկալի գալով ստացանք Երկիր Մեդիա հեռուստաընկերության տնօրինության կողմից ուղարկված ծաղկեպսակը, ինչի համար կազմակերպիչները ուրախ էին եւ շնորհակալ։ Հայաստանի եւ Իրանի մարզիկները ծաղկեպսակը ի նշան հիշատակի ու հարգանքի բարձրացրեցին հուշահամալիրի անմար կրակի մոտ, որտեղ էլ 1 րոպե լրությամբ պատվեցին զոհերի հիշատակը։ Եվ այս խորհրդանշական այցը ավարտեցին Արարատի պարզ պատկերը ու հուշահամալիրի դիմաց կանգնած մարզիկների եւ նախագահության բոլոր անդամների այդ պահը հավերժացնող խմբային լուսանկար ստանալով։